Մակարը ինչքան էլ խելացի է գտնվել եւ հաշվարկել է բոլոր քայլերը, նա չի կարողացել մինչեւ վերջ բոլոր հետքերը մաքրել։ Մենք ունենք վկա։ Դուր կհեռանա նրա կյանքից։ Չեմ կարծում։ Անտարբեր չի կարող մնալ, անհոգիաց։ Կարող է միանաս։ Հա, ինչի ոչ։ Ոչ մի բանի կարիք չես ունենա։ Երբեք։ Ես միշտ կկողքում։ Հարցեր ունես առանց մանկլավիկների լուծի։ Շներես եմ եղա, որ քեզ պետք է սատ կասնե, որ շունչը քչեիր։ Ասեմ դրեշտա։ Դե։ Երթում այսօր Armenia TV-ի եթերում